Ավելի քան 200 զոհ եւ 1000 վիրավոր սրանք են Թուրքիայում 3 տեղի ունեցած երկրաշարժի հետևանքներն ըստ պաշտոնական Անկարայի։ Այժմ թուրքական կառավարությունն իր հիմնական ուժերը կենտրոնացնում է զուգահեռաբար երկու խնդիրների լուծման վրա՝ փրկարարական աշխատանքներ եւ անօթևաններին ժամանակավոր ապաստանի տրամադրում։ Ինչ վերաբերում է փրկարարական աշխատանքներին, ապա այստեղ թուրքական իշխանությունները կարծես որոշել են բավարարվել սեփական ուժերով, այլ պետությունների ներգրավվածությունը հասցնելով նվազագույնի։ Անկարան չի ընդունել նաև Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի, Եվրամիության և ՄԱԿ-ի առաջարկները, միաժամանակ շնորհակալություն հայտնելով օգնության ձեռք մեկնելու համար։ Վանից ստացվող տեղեկությունները սակայն վկայում են, որ այստեղ աշխատող 1200 փրկարարների և նրանց միացած բանակային ստորաբաժանումների ուժերը չեն հերիքում։ Հայաստանի սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայությունը հերքում է թուրքական մամուլում հայտնված տեղեկություններն այն մասին, որ 3 Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի արդյունքում վնասվել է Հայաստանի Մեծամորի ատոմակայանը։ Նշենք, որ նման տեղեկատվություն տարածել էր թուրքական Զամանթերթը, հղում անելով Թուրքիայի ատոմային էներգիայի գործակալությանը։ Մասնավորապես Զամանը գրում է, որ ստացված տեղեկատվության համաձայն նախորդին արևելյան Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժից վնասվել է Հայաստանի Մեծամորի ատոմակայանը։ Զամանի փոխանցման բայց աշխատանքներ են տարվում վնասվածքները վերականգնելու ուղղությամբ։ Թերթը նաև գրում է, որ չնայած ռադիացիայի արտահոսքը այնքան էլ մեծ չէ, սակայն այն հասել է Թուրքիայի սահմանին գտնվող ռադիացիայի չափման կայաններին։ Ըստ Զամանի նախնական արդյունքներով ռադիացիայի աստիճանը շատ քիչ է թույլատրելի նորմայից բարձր եւ առայժմ այն մարդուն եւ միջավայրին սպառնալիք չի ներկայացնում։ Որևէ վտանգ լինել չի կարող, քանի որ էպիկենտրոնում այո եղել է 9-ից 10 բալ ուժգնությունը, բայց Հայաստանի տարածքում ուժգնությունը եղել է 3-ից 5 բալ։ Ատոմակայանի հեռավորությունը երկրաշարժ էպիկենտրոնից մոտ 160 կիլոմետր է։ Եվ ոչ միայն ատոմակայանում, այլև Հայաստանի տարածքում որևէ բնակավայրում, որևէ շենք և շինություն չի վնասվել։ Նույնիսկ եթե ընդունենք, որ ատոմականի տարածքում ուժգնությունը հասել է 9 բալի, չնայած այդպես չէ, այնտեղ եղել է 3-4 բալ։ Միևնույն է, ատոմականը հաշվարկված է առնվազն 9 բալ ուժգնության համար։ Եվ նման տեղեկատվությունը բացարձակ անհիմն է և սխալ։ Հավելենք, որ Հայաստանի ատոմային էլեկտրակայանի գլխավոր տնօրեն Գագիկ Մարկոսյանը արձագանքելով թուրքական մամուլի հրապարակմանը արտակարգ իրավիճակների նախարարությանը փոխանցել է, որ իրենց մոտ զգացվել է ընդամենը 2-ից 3 բալ ուժգնությամբ երկրաշարժ, որի մասին նույնիսկ ավելորդ է խոսել, իսկ հայկական ատոմակայանը սեպտեմբերի 11-ից կանգնած է պլանային վերանորոգման աշխատանքների։ Ակինս վախեցել էր։ Շատ բարձր հարկում էր։ Չէ, 5-րդ հարկն էր, բայց մենակ էր, դրա համար վախեցել էր։ Մենք ոչ։ Մենք չզգացին ոչ։ Չեք զգացել։ Մի փոքր հետո, մի կես ժամ հետո զանգեցին, մեզի ասեցին, բայց մենք չզգացինք, տունը նստած էինք։ Չեք զգացել ոչ։ Չենք զգացել ոչ։ Զգացել եք։ Չէ, մենք չենք զգացել, մեր սեփական տունը չենք զգացել երկրաշարժը։ Իսկ ձեր հարազատները, բարեկամները զգացել են 9-րդ մասում, աղջիկը զգացել է երկրաշարժը։ Բախեցել էին։ Իսկ գիտեք ինչպես պաշտպանվել, ինչ անել այդ ընթացքում, ինչպես փրկվել։ Գիտենք։ Դե բնականաբար, եթե բարձր հարկերում ես, դուրս ես վազում, ավելի հարմար տեղ ես կանգնում։ Ներքևի հարկերը հակառակ դուրս դիգան։ Իս բարձր հարկերը ավելի ցանկալի է, որ տանիկ բարձրանա։ Պրոստը նստած տեղը հանգարցակի եսիք չեմ շարում, ասում ես ինչ պարած։ Եվ ինչ մտածեցիք առաջին պարումից։ Հավատացեք, որ չեմ մտածել երկրաշարժը, դուս եկա, ասի նոր ցնցումներ եղան, ինչ էր, հա, երկրաշարժը, հակին էր մեզ բալի։ Որ հարկում էիք դու։ 6-րդ հարկում։ Երկու անգամ։ Չէ, չեմ վախեցել։ Խոճապի չեմ մատնվել։ Հա, իսկ ինչ արեցիք, երբ որ զգացիք ու հասկացաք, որ երկրաշարժ է։ Ոչ մի բան։ Զգացել եք։ Չէ, չեմ զգացել։ Բազմահարկ շենքում էի։ Չէ, փողոցում Կոմտասի վրա։ Հա։ Ասում են, ռայոնից ռայոն տարբերություն ա տվել։ Կոմտասի վրա չի զգացվել։
Ավանում զգացվել է եւ այլն։ Ցավոք չէ, ես քնած եմ եղել։ Այդ ժամին հենց քնած եմ եղել։ Բազմահարկ չեմ ունի։ Չէ։ Սեփական տուն։ Հա, իսկ դուք։ Ես էլ Գեղարդավանքում եմ եղել, երբ ամենա ուսալի կառույցում Հայաստան, դրա համար չեմ զգացել։ Զգացել, հա։ Երկրաշարժը զգացել եք։ Այո։ Հա։ Ցնցեց, շատ ցնցեց։ Ուշտրան գնաց։ Եկավ։ Հա։ Իսկ շատ եք վախեցել։ Ուրասեմ շատ, չէ, բայց մի քիչ չեմ հանգստ էլ։ Իսկ մի անգամից հասկացաք, որ երկրաշարժ է։ Այո։ Ես նստած էի սեղանի շուրջ, տելևիզոր էի նայում։ Մեկ էլ տեսնեմ, սեղանը շարժվեց։ Ես ասեմ, երևի ինձ թվաց։ Բայց հետո սիրտը սխալվեց։ Անցյալ անգամ նույն պատմությունն է եղել ինձ։ Որ անցյալ անգամ ավելի։ 88 թվի։ Այո, սիրտը սխալվեց։ Ու մի անգամ էլ լուստրային նայեցի։ Լուստրան տեսնեմ գնում գալիս է։ Հա, մասիվում 5-րդ։ Որ հարկում էիք դու։ 9-րդ։ 9-րդ եւ ինչ եղավ։ Բայց ասել։ Տունը գնաց եկավ։ Դա երկու անգամ, թե երեք անգամ գնաց եկավ տունը։ Շարժվում էին։ Հա, ամեն ինչ շարժվում էր, հա։ Շատ էիք վախեցել։ Դե ոչ, թե։ Ինչ արեցի, գիտեք, հասկացաք, որ երկրաշարժ է։ Դուս փախա։ 9-րդ հարկից իջել եք ներքև։ Հա, ոտով, հա։ Իսկ չեք լսել, որ ասում են, դա անվտանգ չի, երբ որ երկրաշարժի ժամանակ բարձր հարկերից դուրս են գալիս։ Դա ինչ ապրիկ։ Կարող են աստիճանները փլվել։ Դե հա, բայց դրոպի ոչ բան չես մտածում, զուս փախնես։ Ուրիշ ինչ ես մտածում, մենակ փախնելու մասին ես մտածում։ Հետո որտեղից իմացաք, որ երկրաշարժ է եղել։ Առաջին պաշտոնական տեղեկատվությունը որտեղից ստացաք։ Առաջին հեռուստացույցով։ Հեռուստացույցով։ Հա, հա։ Իսկ մենք սպասում ենք, թե նորից եթե ալինելու։ Սպասում եք։ Անհամբեր։ Եթե բնակարանում ես, պետք է կանեն սյուների Բալկաները, ռուսերեն ասում ենք, Բալկաների, տակ, հնարավոր, դրան արանքում, եթե ծանր դեպք եղավ, ոչ բան չի փրկի, Աստծու թույլատրությամբ ինչ եղավ, եղավ։ 50%-ով աշխատավարձի բարձրացում պահանջող Մեծամորի ատոմականի աշխատողների մի մասն այսօր հանդիպում է ունեցել էներգետիկայի ու բնական պաշարների նախարար Արմեն Մովսիսյանի հետ։ Նախարարի հանդիպումից հետո ատոմականի արդեն նախկին աշխատողներից Կարեն Կարապետյանը լրագրողներին ասաց, որ նախարարն առաջարկել է որոշակի չափով բարձրացնել աշխատավարձերը, թե որքան նա չմանրամասնեց։ Միջդեռ հետո այլ աշխատողները ասացին, որ նախարարի առաջարկը վերաբերում է 20% բարձրացմանը։ Կարեն Կարապետյանը նշեց, թե իրենք պետք է բոլորով քննարկեն նախարարի առաջարկը։ Նախարարության շենքից դեպի ներքև նախարարի հետ բանակցողներին սպասողների հետ քննարկելուց հետո ընդհանուր համաձայնության չեկան։ Դուք համաձայն չեք նախարարի առաջարկին։ Դեռ մենք չենք որոշել, տնօրինության հետ էլ պիտի զրուցենք։ Իսկ նախարարի առաջարկը դուր չի եկել, որ այս երկես ժամա քննարկում եք։ Ձեռնը դու չի։ Մի քանի օքու համար չի էս։ Մենք ինքներս չենք, որ ու պերսոնալ կա, պերսոնալը ինքը պիտի որոշի։ Ուզում եմ ասեմ, մենք մեր որոշելով չի այս ամեն ինչը կատարվում։ Հիմա կոնկրետ դուք որպես աշխատող համաձայն եք։ Կոնկրետ դուք մյուսը։ Ես ունի ոչ մեկին բավարար չի, բայց ի՞նչ անենք։ Պետք է գնանք ինչ որ քալեր մեր պետության համար, մեր ընտանիքների համար։ Ավելի ուշ արդեն ատոմականի աշխատողներն ընդունեցին էներգետիկայի ու բնական պաշարների նախարարի առաջարկը, աշխատավարձը բարձրացնել ոչ թե 50, այլ 10%-ով։ Ատոմականի էլեկտրական արտադրամասի աշխատակից Կարեն Կարապետյանն Ազատություն ռադիոկանալին փոխանցեց, որ չկա մեկը, ով չհամաձայնելով որոշել է դուրս մնալ աշխատանքից։ Այժմ ատոմականի ռեակտորը սառեցված է ու չի աշխատում։ Հայաստանում մոտ 4000 երեխա ապրում է մանկատներում եւ գիշերօթիկ դպրոցներում, նրանց ավելի քան 80%-ն ունի առնվազն 1 ծնող։ Մանկատները եւ հատուկ գիշերօթիկ դպրոցները համապատասխան վայր չեն երեխաների ապրելու համար, ընտանիքը երեխայի լավագույն տեղն է։ Սա է երեխան պետք է ապրի ընտանիքում տեղեկատվական արշավի հիմնական գաղափարն ու նպատակը։ ՅՈՒՆԻՍԵՖ-ի հայաստանյան գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Էմիլ Սահակյանը նշեց, որ արշավն այժմ անցկացվում մանկապատանեկան ֆիլմերի 7-րդ միջազգային փառատոնի շրջանակներում։ Ցավոք սրտի գայտակված լինելով լավագույն պայմաններով մանկատներում, այսօր ծնողները տանում են իրենց երեխաներին մանկատներ, որովհետև չեն կարող ապահովել հիմնական կարիքները այդ երեխաների։
Ըստ Սահակյանի մենք այսօր մանկատներին այլ ընտրանք ունենք, դրանք խնամատար ընտանիքներն են։ Այսօր Հայաստանում կա խնամատար 22 ընտանիք, որտեղ ապրում է 23 երեխա։ Այս համակարգը ներդրվել է 2005 թվականին, սակայն մինչև օրս ընտանիքների թիվը չի ավելացել, քանի որ կառավարությունը միջոցներ չի տրամադրում նրանց թիվն ու ծրագրերն ընդլայնելու համար։ Եթե այն ռեսուրսները, որոնք այսօրվա դրությամբ տրամադրվում են մանկատներին, իսկ այդ գումարը կազմում է մոտավորապես $3,600 տարեկան մի երեխայի համար, ուղղորդվեին, որպեսզի աջակցենք այն խոցելի ընտանիքներին, որոնք չեն կարող հոգալ իրենց երեխաների կարիքները։ Դա իրականանալի է։ Ուղղակի այդ դրա համար, որպեսի դա իրականություն դառնա և որպեսի բոլոր երեխաները գնան իրենց ընտանիքներ և մանկատները ընդհանրապես հանգրեն Հայաստանում, ուղղակի պետք է կամքի ուշ և քաղաքական կամ դրսևորել։ Արշավի շրջանակներում մանկապատանեկան ֆիլմերի փառատոնն արդեն 2 տարի է ներդրել է «Ես ունեմ իրավունքներ» անվանակարգը, որտեղ ներկայացված ֆիլմերը պատմում են երեխաների իրավունքների մասին, որպես կոչ ամեն տարի հնչում է որևէ հանրաճանաչ մարդու խոսքը։ Այս տարի այդ նպատակով Հայաստանը ժամանել լատվիացի դերասան Իվար Կալնին շնիր ընտանիքով։ Մոտ 60 ֆիլմերում նկարահանված դերասանն առաջին անգամ է Հայաստանում, ըստ նրա նույն խնդիրն առկա է նաև Լատվիայում, որտեղ ևս կան մանկատներում մեծացող երեխաներ։ Երեխաները պետք է ծնվեն միմյանց սիրող ընտանիքում, դա վերաբերվում է և կնոջը, և ամուսնուն, իսկ եթե սեր չկա, պարզապես պետք է պաշտպանվել, որպիսի հետո երեխան չտուժի։ Ես գիտեմ երկրներ, որտեղ ընդհանրապես չկան մանկատներ, դրանցից է Շվեյցարիան, այնտեղ մարդիկ հերթ են կանգնում, որպիսի որդեգրեն ծնողների կողմից լքված երեխային։ Ըստ նրա, որոշ երկրներ կլորիկ գումարներ են հատկացնում, որոշներն են լուծում կացարանի խնդիրը։ Մի խոսքով սոցիալական փաթեթ մշակելու անհրաժեշտություն կա։ Մի պատմություն, որ երեխան ապրում էր մանկատանը, իսկ դրանից հետո դեպոխվեց խնամատար ընտանիք։ Եվ երբ որ իրան հարցրել են, ով համար ինչն է ամենագրավիչ այդ ընտանիքում, ինքը ասաց, որ ամենագրավիչը ես որ գալիս եմ դպրոցից տուն, մամաս ինձ ասում է, եկար բալես, այսինքն այդ ջերմությունը այդ ընտանիքը կարող է ապահովել այդ երեխային, ինքը նույնպես կապվում է այդ ծնողների հետ և շատ անգամ լինում է, որ մնում է մշտապես այդ ծնողների։ Հոկտեմբերի 13-ից 20-ը Արաբական Միացյալ Էմիրությունների խորհրդական քաղաքում կայացավ ծանրամարտի 3-րդ միջազգային առաջնությունը, որի ժամանակ Հայաստանի ազգային պարալիմպիկ կոմիտեն ներկայացավ երկու մարզիկներով՝ Գյումրեցի Գրետա Վարդանյանը և Ոսկեվացի Սամվել Ասատրյանը։ Հոկտեմբերի 21-ին Հայաստանը ներկայացրած մարզիկներին օդակայանում դիմավորեցին նրանց հարազատները, ընկերներն ու երկրպագուները։ Շատ հիանալի, մենք հաղթանակներով վերադարձել ենք, շատ ուրախ եմ, որ հիմա Հայաստանում եմ և մեդալ եմ բերել մեր հայրենիքի համար, քիչ ուզված եմ իմ ոգնած։ Հաշմանդամային ծանրամարտի միջազգային առաջնությանը մասնակցում էին աշխարհի շուրջ 25 երկրների մարզիկներ։ Հայացքի Գրետա Վարդանյանը մրցաշարում զբաղեցրել է 2-րդ հորիզոնականը, արժանանալով Արծաթե մեդալի։ Այս հաղթանակը իմ 2-րդ հաղթանակն էր, մեծ հաղթանակ էր։ Ես Հունաստանում եմ Արծաթե բերել, Դուբայից էլ բերեցի, շատ ուրախ եմ, շատ հուզված, ճիշտ ասած ակնկալիքներ ունեինք, որ մեդալ կունենանք։ Մրցակիցները 9 հոգի էին, շատ լավ պատրաստված մարզական վիճակում գնացինք այնտեղ և կարողացանք Հայաստան բերել Արծաթե մեդալ։ Շատ ուրախ եմ։ Մարոկոն 3-րդ տեղն է, Հայաստանը 2-րդ, Ռուսաստանը առաջին։ Հայաստանը պարալիմպիկ խաղերին մասնակցում է 1996 թվականից, մինչև այժմ խաղերին մասնակցել է 11 հայացքի մարզիկ, ներկայացնելով առագաստանավային, հաշմանդամային ծանրամարտ, լող, թեթև ատլետիկա, լեռնադահուկային մարզաձևերը։ 25-ամյա Գրետան զրկվելով երկու ոտքերից հաշմանդամ է դարձել 1988 թվականի երկրաշարժի հետևանքով, սակայն հաղթահարելով մի շարք դժվարություններ արդեն 6 տարի զբաղվում է հաշմանդամային ծանրամարտով։ Մեր մարզաձևը պարկած վիճակում հրումն է,
էլի 3 անգամ մոտեցումով պատվիրում են քաշերը եւ 3 անգամ մոտենում ծանրաձողին։ 3 անգամն էլ նորմալ մոտեցա, հաջողությունները շատ նորմալ է արդեն։ Մի քիչ մեր մարզաձևում Գրետան նշեց, որ իր հաղթանակը նվիրում է իր մեկամյա դստերը, ընտանիքին ամբողջովին կնվիրվի օլիմպիական խաղերի հաջողություն գրանցելուց հետո, իսկ մինչև այդ շարունակելու է մարզումները։ Ես Լոնդոնի խաղերին եմ հիմա պատրաստվում, Լոնդոնի խաղերից հետո երևի արդեն լիովին տրամադրվեմ ընտանիքիս։ Մարզու խոսքերով, ինչպես յուրաքանչյուր մարզիկի համար, իր համար էլ ամենամեծ նվաճումը կլինի օլիմպիական ոսկին։ Մրցումներում Սամվել Ասատրյանի ընդհանուր արդյունքը 140 կիլոգրամ է եղել։ Նա տղամարդկանց մրցաշարում ցույց է տվել 5-րդ արդյունքը։ 5 կիլոգրամով եմ առաջընթաց տվել, ոչ այն ցույց տված արդյունքից, որ ավելին ասենք չէի կարող։ Որի որ տեղն ես բացել ու կան մարզիկները միջև։ 5-րդ տեղը 8 մարզիկներից 8-ին է բացվում։ Ես կող եմ ինձ ստված արդյունքից։ Սամվել Ասատրյանը հաշմանդամություն է ստացել 1997 թվականին զինվորական ծառայության ժամանակ ականի պայթյունի հետևանքով, զբաղվում է անվաթորային բասկետբոլով, իսկ ծանրամարտով զբաղվում է 3 ամիս։ Ղարաբաղյան բարբառով գրված երգով հայկական ֆեյսբուքը գրաված երաժիշտը պատրաստվում է ներկայացնել նոր երգ՝ կրկին Ղարաբաղյան բարբառով։ Անպատասխան սիրո մասին «Ալո, ալո» երգը վերջին մեկ շաբաթում լսել են մի քանի տասնյակ հազար մարդ։ Երգի հեղինակը 25-ամյա թիմ դեբիցը ղարաբաղցի է, կրթությամբ իրավաբան, իսկ մասնագիտությամբ սաունդ պրոդյուսեր։ Թիմը նաև Արցախի ձայն երաժշտական նախագծի մեներքիչներից է։ Երգի շուրջ ստեղծված հաճելի իրարանցումների մասին թիմը ամադայնեց խոսել միայն մեկ պայմանով՝ իր տատիկ պապիկի ներկայությամբ։ Պայմանավորված ժամին թիմը եկավ մեկ ձեռքին ժենգյալով հաց, մյուս ձեռքին կարպետ, որը փրեց Լեռնային Ղարաբաղի խորհրդանիշը հանդիսացող տատիկ պապիկի արձանի մոտ, հարմար տեղավորվեց և անցնողներին հյուրասիրելով սկսեց պատմել։ Խե Ղարաբաղի լույսով։ Ախոխ այդ երգը մի քանի օրում 25,000-ից ավել սկանող այլալ։ Ոչ մին այդ հարցը տվալ, չի դու խեստամ, աղարաբաղցի, ուր խատ։ Գիտում վերելի երկերոնիս, ոնց տնալում։ Շատ լավ ես գիտում, շատ դիս ես գիտում, ինչ դու կարում չես ես, գիրիս վեջ, եվ ես սիրում, սեք գիրիս, ընդել ես սիրում երկիր, իմ երկայսիվ, դե վեր ստիքեցավ ենց հաշույտ այնան, ենա մեջ սիպում ապլպլթամ ասմա, իպս ինձ երկելու, դե տեսնա։ Դե ես չում տիրալ, բայց հորա հանց պիտար վեր քաղաքականությունը մի ստինի, դի լավինի, դի դյուզինի, հանց պիտար վեր մեզ միացնողինի, ես շատ ուրախում վեր երկս գրեցալա լող հայրին միացնեի ուրիր։ Կու գիտարա միջև շտեղ սուսներում։ Հնե են սարը տեսնումս, վերեսնումս ստեղ, էլա սարերը արման, բայց դե մինալ իշտ էղ էլ կինամ, ստեղում ստելու ժինգելաված ուտի։ Ղարաբաղցի երկը Ղարաբաղի լեզվա, անունը ծորի լեզվա։ Մեջը պիտի Ղարաբաղցի լինի։ Չոնե ինչ լեզվա անունը կամ ազգանունը, կարևորը մեջը Ղարաբաղցի։ Երկին անունն էլ չի մեր լեզվա, ալո, ալո, սաղ աշխարհ է տաս, ալո, ալո։ Բայց ինքը Ղարաբաղը Թինան սովորում է 12-րդ դասարանում, 5 տարի առաջ որոշեց, որ ազատ օրերից մեկը տրամադրելու է ձիով զբուսանքին, եկավ ձիարշավարան, ընտրեց իրեն դուր եկած նժույգն ու փորձեց հեծնել։ Առաջ անգամ եմ փորձին ստացի, մեզ սովորացնում էին նստել առանց ոչ մի բանի, այսինքն ոչ կվեր ասմանդակի մեջ ոտը դիներ, փորձեր ինքնուրույն նստեի, ես փորձեցի և չնստեցի թամբին, նստեցի հետևը թամբի, հիշում եմ խմբի երեխաների դեմքը, առաջ անգամ, հետո շատ երկար ժամանակ եմ պարապել նստելու վրա, որտեղ ինքը շատ բարդ է իրականում ճիշտ նստելը։
Հետո որոշեց լուրջ զբաղվելու է դիասպորտով, նույնիսկ սկսնակների դեկարգի մրցումներին շահեց առաջին երկրորդ մրցանակները։ Հայրն էլ դստերը նվիրեց Ախլտկենյան ցեղատեսակի նշույկ բերված Վրաստանից, Թինան էլ անունը կնքեց Միրվարի։ Նշույկների անունը սովորաբար դրվում է Մորից և Հորից, այսինքն Մոր և Հոր անունը վերցվում է, ասին նորանը մարկիզայից, չոր հեկու ստար պիլինի, նույնը տենց դրվում է իր անունը։ Այսօր Թինան դիասպորտով չի զբաղվում ժամանակի սղության պատճառով, որոշել է ընդունվելու է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերություններ բաժինը, պարապում է ու ստիպված դիասպորտով զբաղվելը վերածվել է հոբիի։ Շատ են սիրում լողանալ, հենց պատադիր կերակրում ենք միշտ, երբ աշխատացնում ենք իրանցը, վազեցնում ենք, ճիշտ են կատարում, վրահանքները միշտ շաքարով, խնձորով պարքևատրում ենք։ Թինան պատմում է, որ կան բաներ, որ Միրվարիին դուր չեն գալիս ու պահվածքով դա միանգամից արտահայտում է, նշում է իր ձին խառնվածքով է, բայց եւ շատ բարի։ Երբ որ նեղացած է կամ չի ուզում, որ իրան հեծնեմ, ինքը ցույց է տալիս, դա իսկ ինչից է նեղանում է, սաղի շատ չգիտեմ, ինքը կոպտ է իրա հետ, ինքը հաստատ նեղանում է, որովհետև չի թողում, որ իրան սիրես թե կուզ, երբ որ մոտիկ անում ես իրան, պտտվում է, քեզ հակառակ անգամ որ չսիրես, ինչքան էլ իրանք մեծ են, մեծ կենթանիներ են, բայց շատ նուրբ են ու վախկոտ են, շատ վախկոտ են, դե համար միշտ իրանց հետ նուրբ կլինես և զոս։ Երբ որ են լինում ես, այլ սպորտում ես շատ ալինում, որ միչ կիշ ժամանակ, որ այս կեզ են լինես, որ շատ հավատարմա, որ կանձան, որ չի լինում, դրա Մարզիչ Վաչիկ Մնացականյանն արդեն 30 տարի զբաղվում է ձիասպորտով, իսկ վերջին 5 տարիների ընթացքում նաև մարզիչ է։ Մնացականյանը ձիու բնավորությունը նմանեցնում է երեխայի բնավորությանը։ Նշում է, որ ձիերը պահանջում են նուրբ վարվելաձև ու եթե ձին հարվածում է, ուրեմն պատճառներ ունի։ Մարզիչը նշում է, որ ձիուն կառավարելու լավագույն տարբերակը ձիու հետ ընկերանալն է։ Առաջնայեռ, եթե որ խացի է տալի, եթե իրա վախն է, ինչ-որ մի բան նկատել է տարածքում կամ հենց մեկը մարդու կողմից, որ անընդհատ նեղություն է տալի իրան ցավը պատճառում, այդ ժամանակ չի ուզում, որ մնաս տենակ տերը, կամ միշտ տարի լինես տենակը, սերով, սիրեցիր, ինքը քեզ սիրես, կամ որ ամեն ինչ կան։ Որ ասում են, շունգը ամենամոտ ընկեր, ձին ոնց որ մեկ-մեկ քեզ հետ կիսվի, որովհետև եթե տրամադրություն ունի, քեզ դիմավորում ախրում, ախրում խխնջալով, տերն է եկել, բայց երբ որ տխուրատ ուզգում ես, որ նա չի խրխնջում կամ ցույց է տալիս գլխով թեկուզ։ Աշխարում գոյություն ունի հիպոթերապիա հասկացողությունը, այսինքն թերապիա ձիերի միջոցով։ Հասմիկ Հովանիսյանն արդեն մի քանի տարի է թողել է լրագրողի իր մասնագիտությունն ու զբաղվում է հիպոթերապիայով։ 3 երիտասարդ ընկերներով ուսումնասիրել են ոլորտը, համաշխարհային փորձը և կարևորելով հասարակության կյանքում թերապիայի այս տարբերակը, Հայաստանում հիմնել են հիպոթերապիայի և ձիասպորտի ասոցիացիա։ Ինչ է տալիս ձին էմոցիոնալ առումով և հոգեբանական առումով, հանգստացում է նյարդային համակարգը շատ, սնուցում է ուղեղը շատ լավ, արյան շրջանառությունն է լավացնում, ու հետաքրքիրն է, որ օրինակ կան մարդիկ, որոնք սիրում են շունչ, են սիրում կատու, կան մարդիկ սիրում են ձկներ մենակ, ոչ շուն են սիրում, ոչ կատու, բայց ես անձամբ չեմ հանդիպել դեռ մարդ, որ ասի ես չեմ սիրում ձի։ Օրինակ բերելով իր արած ուսումնասիրությունները, Հասմիկը նշում է, որ ձի ու փոխանցած էներգիան մարդն ընդունում է ակամայից։ Բոլոր կենդանիները հայտնի են, ինչպես մարդը, այնպես էլ տարբեր կենդանիները հայտնի են իրենց այսպես կոչված էներգետիկ ազդեցությամբ մարդու վրա, բայց հայտնի է, որ ամենաուժեղ այսպես էներգետիկ դաշտը ունի ձին և դելֆինը։
մարդու վրա։ Նոյեմբերի 6-ը ոչ պաշտոնապես արդեն 4 տարի է Հայաստանում նշվում է որպես մարդու, ձիու և բնության ներդաշնակության օր։ Դա այդպիսի տոն է, երբ բոլոր մարդիկ, ովքեր ցանկանում են, ոնց որ բաց դռների օր լինի, բոլոր մարդիկ, ովքեր ցանկանում են, կարող են գալ, շփվել մեր ձիերի հետ, շների հետ, լսել նրանց մասին հետաքրքիր պատմություններ, կերակրել իրենց, ձիավարել, այնտեղ ունենում ենք գիտար, միշտ ինչ-որ մեկը նվագում է, երեխաները քարեր ենք ունենում, միշտ թղթեր ենք ունեցել, այս տարի քարեր ենք ունենում, որի վրա կարող են իրենց տպավորությունները նկարել, ակրիլներով, այդպես անցկացնել շատ լավ օր բնության գրկում։